Schon von unten. Գրող ձեռնարկել, բայց փոխանցումը ուժեղ ստացվեց։ Հիմա էլ սխալվում է Օգնեն Չանչարևիչը, կարող է վտանգավոր ստացվել, լարված չտեսանք, հաղթանակ պարգևեց մեր թիմին, սակայն երկրորդ խաղում արդեն պարտվեցին Օգնեն, մտավ Տուգանային հրապարակ, փոխանցում կենտրոն վտանգավոր է եւ գնդակը չի հայտնվում դարպասում։ Չկարողացավ պահել իր թիմի մոտ գնդակը Եդիգարյանը եւ հակագրողում է Նոան Ֆրայդեյը, մտավ Տուգանային հրապարակ, վտանգավոր է արված եւ Օգնեն Չանչարևիչ։ Պայստայինների թվում ընդգրկված ֆուտբոլիստները Հայրապետյան, փոխանցում Տուգանային հրապարակ եւ գոլ, բացվում է խաղի հաշիվը, Ադամս Ֆրայդեյը նանում է իր գործը, քիչ առաջ նա վրիպես նպաստավոր դիրքից, բայց Հայրապետյանի հրաշալի փոխանցումից հետո մենության մեջ էր մնացել այս ֆուտբոլիստը, ցատկեց առանց խոչընդոտների, նրան ոչ ոք չէր խանգարում եւ կարողացավ գլխի դիպուկ արվածով գնդակը ուղարկել դարպասային գծից այն կողմ։ 1-0, ինչ որտեղ սա անակնկալ մեկնարկ է, ինչու, որովհետեւ թղթի վրա ֆավորիտը համարվում է Ալաշկերտը, պետք է արդար լինենք եւ նշենք, որ Ալաշկերտը կազմով գերազանցում է Նոային, ինչպես նշեցի, այսօրվա խաղի տանտերերը փոխանցում Տուգանային հրապարակի կենտրոն եւ գնդակը հայտնվում է դարպասում։ Գրիգորյան լավ փոխանցում է կատարում Վլադիմիր Դիասին, բացվել է Խուրցիձեն, իսկ ինչ է սա, սա 11 մետրանոց արված է։ Վաստակեց Վլադիմիր Դիասը, ինը 4 գոլ է խփել, սուլեց մրցավարը։ Արտակ Եդիգարյանը արվածում է եւ գնդակը դարպասում է 2-1։ 5 Նարմեն Նահապետյանը, Գրիգորյան արվածում է Ռվիչ եւ Վարդան Շահատունի։ Տարբերակները փնտրում Նահապետյանը, լավ փոխանցում կատարեց Ֆրայդեին եւ ինչպիսի դիրքի ձև ռիպում այս ֆուտբոլիստը։ Արտակ Եդիգարյանն է իրացնում անկյունայինը, բարձրից փոխանցում եւ 3-1։ Երրորդ գոլն է խփում Ալաշկերտը։ Ընթացքում որոշեցին մեզ ցույց տալ նախորդ դրվագի կրկնապատկերը, Հայկ Մուսախանյան, Ադամս, Տարոն Ոսկանյանն են իրադիմաց, միացավ նաև Վանգու Գոմեն, բայց լավ շարունակություն հաղորդեցին գրողին, վտանգավոր է հեռացրեց գնդակը Աննան Մենսահը։ Շարունակվում է գրողը, Պետրոս Աֆաջանյան եւ գոլ։ Դրեց գնդակը Ալաշկերտի դարպասում Պետրոս Աֆաջանյանը, միացրեց իր թնդանոթը եւ խնդրեմ, Նոան կրճատում է հաշվի տարբերությունը։ 2-3, տանտերերը խաղի մեջ են, սառը ցնցուղ էր սա Օգնեն Չանչարևիչի համար, ինչպես կրակեց սերվից։ Ահա կրկնապատկերը, Պետրոս Աֆաջանյանը ստիպեց Օգնեն Չանչարևիչին քարանալ։ Նորտակ Գրիգորյանը սխալվեց, այսպիսի սխալներ Ալաշկերտի ավակի կողմից շատ քիչ կարող ենք տեսնել։ Առաջին տուրի երկրորդ հանդիպումը գեր գոլ առատ է ստացվում։ Ահա, հետաքրքիր է նրան տեսնել արդեն պաշտոնական խաղերում եւ հասկանալ, արդյոք Եսայանը կարողանա նույն ֆուտբոլը ցույց տալ, ինչը խաղում էր ընկերական խաղերի ժամանակ, իսկ հիմա Ադամս Ֆրայդեյը։ Կարելի է իրացնել ստանդարտը, բարձրից փոխանցում Տուգանային հրապարակ եւ գնդակը դարպասում է, հաշիվն ավասարվում է 3-3։ Եթե ճիշտ նկատեցի, սա ինքնագոլ էր, Սալուն է տոնում իր թիմի հաջողությունը, բայց ինձ թվաց, որ Ալեքսանդր Կարապետյանը դարձավ ինքնագոլի հեղինակ, սպասենք կրկնապատկերին եւ կտեսնենք։ Ահա այսպես Նոան երկրորդ խաղակեսում ունեցավ 2 հնարավորություն եւ 2-ն էլ օգտագործեց Պետրոս Աֆաջանյանի հրաշալի գոլը Հերվից եւ Սալուի խփած գնդակը կամ միգուցե Ալեքսանդր Կարապետյանի ինքնագոլը։ Ահա կրկնապատկերը, փոխանցեց պատվական Ավետիսյանը, ոչ վերջինը գնդակին դիպչեց, հենց դրաման է Սալուն եւ հենց նրա ակտիվում կգրանցվի այս գնդակը 3-3, շատ ավելի հետաքրքիր։ Չեմ կարծում, որ Ալաշկերտը կողմ է լուսատախտակին վառվող հաշվին եւ ամենքայլ կձեռնարկի այս խաղում 3 միավոր վաստակելու համար Ալաշկերտի գրողը։ Երկար փոխանցում առաջ, վտանգավոր է Տիագո Գալվաո եւ գոլ, խփում է իր 4-րդ գնդակը։